Եվսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչև շատ կարևոր է Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքում տեղի ունեցել քրեական բախում հայերի և ադրբեջանցների միջև։ Մոսկվայի գիշերային ակումբներից մեկում հայերի կողմից ծեծի են ենթարկվել երկու ադրբեջանցներ, որոնք ադրբեջանական լսարանին ներկայացնում են հակահայկական և հայ ժողովրդին մեղադրող, վատաբանող և ստորացնող տեսանյութեր և հայտնի են որպես բլոգերներ, այսպես կոչված հայերի կողմից նկատելի են դարձել Մոսկվա քաղաքում և հենց տեղում էլ հայերը որոշել են, որ սրանց հարցերը պետք է լուծեն։ Հաջորդ օրը սրանք դիմում են իրենց ծանոթներին ադրբեջանցի և հիմնականում փորձում են հայերի վրա բերեն ավելի թափով ադրբեջանցներ, այսպես ասած, որոնք հեղինակություն են Ռուսաստանի Դաշնությունում կամ գոնե կարող են տվյալ ադրբեջանցների պատիվը պաշտպանել։ Ադրբեջանցի քրեական հեղինակությունները հանդիպում են հայերին և իրավիճակը վերջանում է կրկին ծեծու ջարդով, հայկական ռեստորաններից մեկի դիմաց են հավաքվում, որի ավտոկայանատեղիում հավաքված են լինում տասնյակ հայեր ու տասնյակ ադրբեջանցներ, իրավիճակը գնալով սրվում է և որևէ կողմ զիջումների չի գնում, հայերը պնդում են, որ նա արժանի էր ծեծի և ծեծել են, որովհետև հայերին ստորացնող ու վատաբանող տեսանյութերը հրապարակել և դա արդեն տվյալ քրեական հեղինակությունների գործը չէ, հայերի արածը ճիշտ է։ Նրանք էլ իրենց հերթին շարունակում են պաշտպանել ադրբեջանցներին, բնականաբար, որովհետև իրենց ազգի պատիվն է և ծեծի են ենթարկվում կրկին հայերի կողմից և այդ տարածքից ուղղակի փախուստի են դիմում։ Ադրբեջանցները կրկին փորձում են այս հարցին արդեն երրորդ անգամ լուծում տալ և երրորդ անգամ դիմում են Մոսկվայում առավել հայտնի քրեական հեղինակություն ադրբեջանցի ազգությամբ Մահմեդովին, որը ադրբեջանական շրջանակներում բավականին մեծ հայտնիություն ունի, տվյալ հեղինակությունը փորձում է այլ կերպ հարցին լուծում տալ և տվյալ հայերին հրավիրում է իր նշած վայրը։ Իհարկե հայերը հրաժարվում են և ասում են, որ եթե ինչ-որ բաներ ունեք ասելու, եկեք ասեք, և ադրբեջանցին, որը իրեն համարում է քրեական աշխարհում մեծ հեղինակություն և նաև ամբողջ ադրբեջանում, իր համար սա լինում է վատ պահված և ինքը չի կարողանում սա հանդուրժել։ Հավաքելով իր մարդկանց, նստում են իրենց մեքենաները զինված և իրենց ձեռքում նաև այլ տեսակի զենքեր, մահակներ, դանակներ, և շտապում են այն հայկական ռեստորան, որտեղ որ տեղի էր ունեցել երկրորդ բախումը։ Հայկական ռեստորանի առջև ադրբեջանցները, որոնք շտապում էին կռվի և հաշիվ պարզելու, տեսնում են կանգնած այնքան մեքենաներ, հավաքված այնքան մարդիկ, որ իրենց մեքենաներից իջնում է միայն քրեական հեղինակությունը և մի քանի հոգի, որոնք մոտենում են տվյալ հայերին, որոնց հետ տեղի էր ունեցել դեպքը, և տեսնում են նաև այնտեղ Ռուսաստանի Դաշնության ամենակարկառուն դեմքերից մեկին ազգությամբ ռուս քրեական հեղինակությանը, որը լսելով իրավիճակի մասին և նաև ցանկանալով, որ այս իրավիճակում, երբ Ռուսաստանը ռազմական բախումների մեջ է, հանկարծ Մոսկվայում ազգամիչյան բախումներ տեղի չունենան, ադրբեջանցներին բացատրում է իրենց սխալը և նրանք հասկանալով ամեն ինչ թողնում են և հեռանում այդ տեղից։ Իհարկե ադրբեջանական փորձերը տարբեր երկրներում հայերի դեմ դուրս գալու միշտ ձախողվում են, որովհետև տվյալ երկրներում հայերին ավելի շատ են հարգում և ընդունում, քան ադրբեջանցներին, սա ադրբեջանցների միակ թերությունը չէ իրականում, ադրբեջանցները նաև
երբեմն կորցնում են իրենց համարձակությունը։ Եվ այսպես ուշադրություն Թուրքիայում 3 տեղի ունեցավ վերջին շրջանում ամենամեծ հավաքը, բողոքի ցույցը Ստամբուլ քաղաքում։ Մարդիկ փակել էին փողոցներ և պահանջում էին երկրի իշխանություններից բացատրություն, երկրաշարժի հետևանքով իրենց գործողությունների վերաբերյալ, և Թուրքիայի ժողովուրդը կարծում է, որ Էրդողան իշխանությունը երկրաշարժից հետո պատշաճ մակարդակի քայլեր չի ձեռնարկել, որի հետևանքով իհարկե կորուստները ավելի են մեծացել և նաև դժգոհում է ընդհանրապես ամբողջ կառավարումից Թուրքիայի իշխանությունների, նրանց կառավարումը Թուրքիայում հանգեցրել է մեծ բողոքի, և որը որ դրսևորվում է փողոցներ փակելով։ Դրատվականներից մեկին մի թուրք կին հարցազրույց տվեց, որը ասեց հետևյալը, որ հայերը թուրքերի մասին ավելի շատ մտածեցին, քան Թուրքիայի իշխանությունները, և նրանք ավելի շատ օգնություն ցուցաբերեցին Թուրքիային, քան Էրդողանի իշխանությունը, և իհարկե Հայաստանի կողմից Թուրքիա ուղարկվեց 2 անգամ մի քանի բեռնատարերով լցված մի քանի տոննանոց ապրանքներ, տարբեր մթերքներ, որը հասավ թուրք ժողովրդին միանգամից հայկական բեռնատարերից, այդ ամեն ինչը ուղարկվել է դեպքի վայր։ Տվյալ թուրք կինը նաև նշեց հետևյալը, որ Էրդողանը պետք է հրաժարական ներկայացնի և հեռանա, նրանք գիտեն, որ Էրդողանը պատրաստվում է իր իշխանությունը փոխանցել սեփական որդուն, ինչպես որ Ալիևների ընտանիքում է այդպես իշխանությունների փոխարինումը հորից դեպի որդի, նրանք ասեցին հետևյալը, որ իրենք չեն հանդուրժելու Էրդողանի կողմից նման պահվածք, և իհարկե իրենք Էրդողանին ուղարկելու են տուն և իր որդին։ Թուրքիայի ժողովուրդը ավելի շատ վտանգ է զգում սեփական իշխանություններից, քան Հայաստանից, սա միանշանակ արձանագրվում է, և նաև պետք է տեղեկացնենք հետևյալը, որ հայ ժողովուրդը սփռված է ամբողջ աշխարհով մեկ, և շատ քիչ երկրներում կարող է պատահել հայ պատգամավորներ, բայց Թուրքիայում կա հայ պատգամավոր, որը աշխատում է հայ-թուրքական հարաբերությունների զարգացման համար։ Ռուսաստանի Դաշնությունում ապրում են միլիոնավոր հայեր, երևի թե ավելի շատ հայ, քան Հայաստանում։ Մեկ հայ պատգամավոր ռուսական խորհրդարանում չկա։ Իհարկե 3 Կարոպալյանը փոքրինչ հիասթափեցրեց բոլորին։ Նա